Բարի երեկո, հարցազրույցի տաղավարում այս պահին հեռավար կապ ենք հաստատելու Մոսկվայում գտնվող ազգային օրակարգ կուսակցության համահիմնադիր Ավետիք Չալաբյանի հետ զրուցելու ենք երկրում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Պարոն Չալաբյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Չալաբյան, կորոնավիրուսով պայմանավորված եք գտնվում Մոսկվայում, մեր հեռուստադիտողի համար ընդգծեմ, սահմանադրական դատարանի շուրջ իրավիճակը շարունակում է թեժանալ, վերջին իրադարձությունը թերևս այն էր, որ նախագահ Արմեն Սարգսյանը ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին հայտնեց, տեղեկացրեց հանդիպման ժամանակ, որ հրաժարվում է ստորագրել սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքը, սա նախ ինչ է նշանակում եւ առհասարակ ինչպես է գնահատում սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված այս իրավիճակը, որը ձգվում է արդեն 1 տարուց ավելի, խնդրեմ։ Եկեք սկսենք ձեր հարցի վերջին մասից, որովհետև նախագահ Արմեն Սարգսյանի վերջի գործողությունը ընդհանրապես դրվագ է մի շատ երկար գործողությունների շղթայում։ Ընդհանրապես ասած, եկեք փորձենք հասկանալ ինչի համար է գործող իշխանությունը այդքան սևեռված սահմանադրական դատարանի վրա, հաշվի առնելով, որ սահմանադրական դատարանը չի մասնակցում, ենթադրենք, օպերատիվ որոշումների ընդունմանը, չի մասնակցում անմիջականորեն դատական պրոցեսներին, չի մասնակցում նույնիսկ օրենքների ընդունմանը որպես այդպեսին, միայն եթե նրան դիմեն, կարող է դիտարկել այդ օրենքների համապատասխանությունը սահմանադրությանը։ Իրականում սակայն սահմանադրական դատարանը ունի առանցքային դերակատարում երկրի ռազմավարական վեկտորի տեսանկյունից, ինչը որովհետև մեր սահմանադրության 168 հոդվածը պահանջում է, որ բոլոր միջազգային պայմանագրերը, որին միանում է Հայաստանի Հանրապետությունը, եւ նաեւ սահմանադրության փոփոխությունները ներկայացվեն սահմանադրական դատարան ճշտելու նրանց համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Սա շատ էական պահանջ է, որովհետեւ ըստ սահմանադրական դատարանը կարող է ֆիլտր հանդիսանալ Հայաստանի շահերին եւ Հայաստանի սահմանադրությանը չհամապատասխանող մի շարք առանցքային գործողություններ արգելափակելու տեսանկյունից։ Օրինակ, պատկերացրեք, ենթադրենք, եւ դա շատ կոնկրետ օրինակ է, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է վավերացնել տխրահարճակ Ստամբուլյան կոնվենցիան եւ ներկայացնում է այդ կոնվենցիան ազգային ժողով։ Հիմա հայտնի է, որ այդ գործընթացը արդեն սկսվել է, անցյալ տարի Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր որոշմամբ հայտարարեց, որ նա սկսում է վավերացման գործընթացը։ Վավերացման գործընթացի տեսանկյունից պարտադիր պայման է, որպեսզի Ստամբուլյան կոնվենցիան ներկայացվի սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանը ճշտի այդ կոնվենցիայի համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Եվ ես հիշեցնեմ, որ հենց այդպիսի մեխանիզմով Բուլղարիայում Ստամբուլյան կոնվենցիան ներկայացվել էր այդ երկրի սահմանադրական դատարանի, որը կոչվում է իրենց դեպքում գերագույն դատարան, Եվ այո, ոչ թե ամբողջ կոնվենցիան, այլ այդ կոնվենցիայում տեղ գտած որոշակի դրույթներ, մասնավորապես գենդերի այսպես կոչված նկարագիրը, որը որպես սոցիալապես նախընտրելի սեռ, ոչ թե կենսաբանական սեռ, այլ սոցիալապես նախընտրելի սեռ, ճանաչվել էր հակասող ֆինանս սահմանադրությանը եւ հենց այդ հիմնավորման ի վերջո Ստամբուլյան կոնվենցիան չէր վավերացվել Բուլղարիայի խորհրդարանի կողմից։ Սա շատ կարևոր նախադեպ է, եւ ես ենթադրում եմ, որ մեր դեպքում կան նույն խնդիրը եւ մի շարք այլ խնդիրներ։ Այլ խնդիր, որը ես տեսնում եմ, հիմա Հայաստանի Հանրապետությունը գտնվում է բանակցային գործընթացում Ադրբեջանի Հանրապետության հետ Արցախի ապագայի շուրջ։ Եվ ես բացարձակ չեմ բացառում, եւ դրա մասին ավելի մանրամասն մենք կարող ենք խոսել, որ այդ բանակցությունների համատեքստում ի վերջո գործող իշխանությունը գա ինչ-որ պայմանավորվածությունների, որոնք եւս պետք է վավերացվեն ազգային ժողովի կողմից եւ որպես միջազգային պայմանագիր մեր սահմանադրությանը համապատասխան, նրանք բնականաբար պետք է գնան նաեւ սահմանադրական դատարան, որը պետք է ստուգի այդ պայմանագրի, այդ հնարավոր պայմանագրի համապատասխանությունը մեր սահմանադրությանը։ Եվ բնականաբար, եթե այդտեղ լինեն հայկական շահերին հակասող դրույթներ, չի բացառվում, որ սահմանադրական դատարանը դա արգելափակի։ Ուստի ես բոլորովին չեմ զարմանում, որ գործող իշխանությունը արդեն մի տարուց ավելի սևեռված է, պարզապես իսկապես սևեռված է սահմանադրական դատարանի նկատմամբ տոտալ վերահսկողություն հաստատելու վրա։ Եվ հիշեցնեմ ձեզ, որ
Դրա գործողություններից ամենաառանցքայինը եղել էր այն հանրաքվեի ձեռնարկումը, որով նախատեսվում էր Սահմանադրական դատարանի 7 դատավորների պաշտոնավարման անմիջական չեղարկումը։ Որը չեղարկվեց, որտեղ գործող իշխանությունը պայմանավորված կարծում եք այդուհանդերձ կորոնավիրուսով, թե իշխանությունները մտահոգություն ունեին եւ տեսնում էին, որ գուցե չանցնի հանրաքվեն։ Ցանկալի արդյունք չկարողանան գրանցել, պարոն Չալաբյան։ Գուցե բառը այստեղ անտեղին է։ Ես բացառում եմ, որպեսզի այս հանրաքվեն, եթե նա տեղի ունենար, բացառում եմ պարզապես, որպեսզի նա հաջողության հասներ եւ շատ պարզ պատճառով, որովհետեւ դուք գիտեք, որ եւ մեր սահմանադրությամբ եւ հանրաքվեի մասին օրենքով անհրաժեշտ է, որպեսզի ընտրողների առնվազն 25%-ը կողմ քվեարկի հանրաքվեի դրած հարցին, դա նախատեսվում է մոտավորապես 645,000 ընտրող։ Ես բացառում եմ, որ գործող իշխանությունը այդ քանակությամբ ընտրողների աջակցություն կարողանար ստանալ այդպիսի վիճելի հարցի շուրջ, որովհետեւ մենք ինքներս, երբ որ հանրաքվեի կարգավիճակներ ընթանում, միակ կուսակցությունն են եղել, որ ընդգծված դեմ է արտահայտվել այդ հանրաքվեին, ոչ թե ոչի կողմ, այլ ընդհանրապես հանրաքվեի գաղափարին, համարելով, որ ինքը հանրաքվեն որպես այդպեսին հակասահմանադրական միջոցներով է ձեռնարկվել, եւ մենք շփվել ենք ընտրողների հետ, շատ ընտրողների հետ ենք շփվել։ 40%-ից ավել աջակցություն չուներ այդ հանրաքվեի հարցը սրանից 4 ամիս առաջ, բայց այս ընթացքում իշխանության վարկանիշը առնվազն կրկնակի նվազել է, առնվազն կրկնակի։ Այսինքն իշխանության վարկանիշը հիմա 20-25%-ի կարգի է, լավագույն դեպքում։ Եվ ես բացառում եմ, որպեսզի իշխանությունը գնալով հանրաքվեի կարողանալ այն հաջողությամբ իրականացնել, ուստի նրանք հաշվարկելով իրենց հնարավորությունները եւ իմիջիատ ստապ հաշվարկելով տվյալ դեպքում գնացին հանրաքվեի չեղարկմանը։ Այդ կորոնավիրուսի հետ կապված իրենց հիմնավորումները դրանք ուղղակի ծիծաղել են։ Բնականաբար իրանք կարող էին հետաձգել հանրաքվեն եւ իրականացնել այն ժամանակ, երբ որ արտակարգ դրությունը վերաներ։ Պարոն Չալաբյան, ինչու են շտապում այդ դեպքում։ Դուք ունեք հարցի պատասխան, դուք ասում եք, եթե իսկապես պատճառը կորոնավիրուսներ, այո, կարող էին սպասել եւ հետո նշանակել հանրաքվեն։ Ինչու են շտապում, ինչով եք բացատրում այս շտապողականությունը եւ ես ճիշտ հասկացա ձեր խոսքից, որ փաստորեն այս հարցը այլևս ոչ թե Հրայր Թովմասյանի, ոչ թե Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Թոխյանի, Հրանտ Նազարյանի հարցն է, այլ ազգային հարց է ըստ էության։ Ձեր մատնացույց արած հենց խնդիրները միայն ընդգծելով Ստամբուլյան կոնվենցիայի վավերացում, Արցախի հարցում հնարավոր ինչ-որ հարցեր, որը կհասնի սահմանադրական դատարան։ Ես կարող եմ միայն տվյալ դեպքում ենթադրություն անեմ, բայց ենթադրությունները ժամանակի ընթացքում ճշտվում են։ Ես դրա տարածորեն մի օրինակ ձեզ ասեմ։ Գործող իշխանությունը անընդհատ պնդում էր, որ ինքը Արցախի հարցով բանակցություններ չի վարում։ Մինչև ապրիլի 21-ին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարեց, որ այդպիսի բանակցություններ ընթանում են, նրանք ընթանում են փուլային կարգավորման մոդելի շուրջ եւ ընդհանրապես ասած հորդորեց Հայաստանի իշխանությունին արագացնել բանակցային գործընթացը, որից հետո Հայաստանի իշխանությունը ստիպված եղան փորձելով այսպես ասած իրանց նախկին բոլոր հայտարարությունները չեղարկելով, ասել դե հա, այո, իսկապես մենք բանակցություններ վարում ենք, բայց մինչև այդ պնդում են, որ ոչ մի բանակցություններ չկա։ Դրա երկրորդ օրինակը։ Ինչ ուզում այն էլ բանակցում ենք, դա էլ եղավ։ Այդ հայտարարությունն էլ հնչեց ազգային ժողովից։ Ինչ ուզում այն էլ բանակցում ենք, պարոն Փաշինյանը ասաց։ Դա եւս պարոն Փաշինյանը ժամանակի ընթացքում համոզված են, որ կչեղարկի, որովհետեւ եւ Սերգեյ Լավրովը եւ համանախագահները բազմաթիվ հայտարարություններով ասել են, թե իրականում բանակցային օրակարգում ինչ փաթեթ է դրված, ասել են դրա մասին։ Ասել են, որ դա Մադրիդյան սկզբունքներն են եւ դրանց 2009-2012 թվականների ընթացքում տեղի ունեցած մոդիֆիկացիաներ են։ Եվ այդ մոդիֆիկացիաները բազմաթիվ եւ բազմաբնույթ են, որովհետեւ եղել է մի շարք իտերացիաներ, բայց հիմնական առանցքային 6 տարերը դրանից չեն փոխվում։ 6 տարերի մեջ առաջի տարը, եթե դուք կարդաք Մադրիդյան սկզբունքները, 6 տարերի մեջ առաջի տարը դա հայկական ուժերի կողմից Արցախի 5 շրջանների այսպես ասած դուրս բերումն է եւ այդ շրջանների հանձնումն է Ադրբեջան։ Եվ Ադրբեջանն էլ անընդհատ դրա մասին ասում եւ բացրանցի միջոց հիշեցնեմ ձեզ, որ Սերգեյ Լավրովն էլ հենց դա ասեց, որ առաջի քայլը դա է։ Նա մյուս քայլերի մասին չասեց, բայց ասեց, որ առաջի քայլը դա է։ Ուստի Հայաստանի Հանրապետության իշխանությունները հենց դա են բանակցում եւ ինչքան նրանք փորձեն տարբեր ձևերով դասակողել, ի վերջո կներեք, այդ ցանկացած այսպիսի գործընթաց ի վերջո բացահայտ է դառնում։ Դա հնարավոր չէ անդադ թաքցնել։ Ի վերջո գալու են ասել են, գիտեք ինչ մենք ես ենք պայմանավորվել եւ խնդրում ենք, ասենք մեզ աջակցեք։
Ուստի տեսեք, ակնհայտ է, որ բանակցային գործընթաց է գնում, հիմա բայց վերադառնանք ձեր հարցին, թե ինչու են շտապում, որովհետև ես կարծում եմ, որ իրենց շտապացնում են։ Իրենց շտապացնում են, այսինքն համանախագահ երկրները շտապացնում են եւ իմիջիայլոց բազմիցս են դա հայտարարում, որ իրանք մի կողմից ասում են, գիտեք ինչ, այս բան Արցախյան կարգավորումը չունի ռազմական լուծում, բայց մյուս կողմից եկեք իրադարձություններին եթե հետևենք, տեսնենք, որ հակառակ կողմը պարբերաբար սպառնում է ռազմական լուծմամբ, իսկ միջնորդ երկրներն էլ ըստ էության ասում են, գիտեք ինչ, ռազմական լուծում չկա, բայց դուք պետք է շտապեք, որով ըստ էության հաստատում են, որ այնուամենայնիվ ռազմական լուծումը իրանք չեն բացառում, այսինքն Հայաստանը գտնվում է որոշակի ռազմական շանտաժի տակ, եւ այդ շանտաժի պայմաններում ես ենթադրում եմ, որ գործող իշխանությունները մտածում են, որ ավելի լավ է պետք է խուսափել որևէ ռազմական գործողություններից, ուստի պետք է գնալ բանակցային կարգավորման։ Եվ եթե իրանք գնան բանակցային կարգավորման, այս պայմաններում, երբ որ իրենք իրանք կառավարման 2 տարիների ընթացքում տարածիորեն երկիրը ծնկի են բերել, բնականաբար այդ կարգավորումը չի լինելու հայանպաստ։ Եվ այդ պայմաններում իրանք շատ լավ հասկանում են, որ եթե սահմանադրական դատարանում իրանք չունենան վերահսկելի մեծամասնություն, հավանականությունը, որ սահմանադրական դատարանը կաջակցի իրանց բերած բանակցային լուծմանը շատ փոքր է։ Հավանականությունը, որ մեր ժողովուրդը դրանք աջակցի շատ փոքր է եւ այլն։ Ուստի փորձում են ամեն կերպ, մինչեւ այդ քայլը անելը, մինչեւ այդ ստորագրությունը չարաբաստիկ դնելը բանակցային փաթեթի տակ, փորձում են իրանց այսպես ասած թիկունքները երկրի ներսում ամրապնդել։ Ես դա եմ ենթադրում, ես նույնպես եմ պնդում, կրկնում, սա ենթադրություն է, բայց ցանկացած ենթադրություն հիմա եւ ենթադրում եմ, որ իշխանության տարբեր ֆիգուրներ կսկսեն հակազդել եւ ասել, որ այդպիսի բան չկա, սա հերյուրանք է եւ այլն։ Դրա համար եմ ես ասում, ես դա չեմ պնդում։ Ես դա ներկայացնում եմ որպես ենթադրություն, բայց ժամանակը ցույց կտա իմ ենթադրությունը ճիշտ է թե սխալ։ Պարոն Չալաբյան, այդ շտապեցնելու գործընթացով է, այդ շտապեցնելով է նաև պայմանավորված, նաև մեր իշխանությունների կողմից շտապելով է նաև պայմանավորված, որ միջազգային շատ կառույցներ աչք են փակում սահմանադրական դատանի շուրջ ընթացող այս մեկտարյա կտրվածքով տեղի ունեցած բոլոր ապօրինությունների դեմ։ Այսինքն օրինակ մենք պարզ բան ազգային ժողովով փոխում ենք սահմանադրություն առանց սահմանադրական դատարանի կարծիքը հարցնելու հանրապետության նախագահը ով պարտավոր է հետևել սահմանադրության պահպանմանը հրաժարվում է իր ստորագրությունից եւ որևէ լուրջ արձագանք որևէ հակազդեցություն միջազգային մարմինների կողմից մենք չենք տեսնում մինչդեռ եթե սա տեղի ունենար նախորդ իշխանությունների ժամանակ պատկերացնում եք թե ինչ աղմուկ կարող էր բարձրանալ արտահայտված տարբեր ձևերով Նախ, գիտեք, ես ձեր պնդումին չհամաձայնվեմ, որ ընդհանրապես որևէ հակազդեցություն չկա։ Դա այդքան էլ այդպես չի, որովհետև Գուցե թույլ է եւ տեսանելի չէ ամեն դեպքում։ Գուցե բավարար չէ, եւ ես կհամաձայնվեի ձեր հետ, որ եթե նախորդ իշխանությունների ընթացքում տեղի ունենար սահմանադրական process-ի այսպիսի աղաղակող խախտումներ, ապա արձագանքը շատ ավելի կոշտ կլիներ։ Բայց ես ձեզ ասեմ, նախ արձագանք կա, այնպես չի, որ արձագանք չկա, օրինակ Վենետիկի հանձնաժողովը եւ մինչեւ այսպես կոչված հունիսի 22-ի սահմանադրական փոփոխությունների ընդունումը արտահայտվեց եւ անմիջականորեն արտահայտվեց, եթե դուք հիշում եք Վենետիկի հանձնաժողովի բավական մանրամասն զեկույցը խորհրդատվական հայտնվեց հենց հունիսի 22-ին, եթեր հրապարակվեց հենց հունիսի 22-ին։ Եվ նրա ամենավերջին կետը 82-րդ կետում հստակ նշված է, որ իրանք ափսոսանք են հայտնում, ափսոսանք կամ զղջում են հայտնում, որ Հայաստանի իշխանությունների կողմից նախաձեռնել է գործընթաց, որը չի համապատասխանում իրանց ռեկոմենդացիաներին։ Բայց իշխանությունները անում են այն, ինչ ցանկանում են մյուս կողմից, պարոն Չալաբյան։ Այսինքն դա չի զսպում իրենց։ Ես կխնդրեի, որ դուք չշտապեիք այդ հարցում։ Կխնդրեի, որ դուք չշտապեիք, որովհետև փաշ չի ընդհանրապես, որ դա նրանց չի զսպում։ Իրականում, եթե ընդհանրապես զսպող գործոններ չլներ, ես ենթադրում եմ, որ տարածորեն 3 Արարատ Միրզոյանը իր կողմից կստորագրեր Սահմանադրական դատարանի մասին օրենքի ընդունված փոփոխությունները եւ կհայտարարեր, որ օրենքը ուժի մեջ է, բայց դա տեղի չունեցավ։ Իմ համար դա զարմանալի է, ճիշտ ասած, ես սպասում եմ, որ մարդիկ, որոնք ընդհանրապես ասած արհամարանքով են վերաբերվում սեփական երկրի սահմանադրությանը եւ այն աղավաղում են ցանկացած հնարավոր միջոցներով սեփական նպատակներին հասնելու համար, երեք մի այսպես ասած մի աղավաղում ավել, մի աղավաղում պակաս, երեք էլ դա կանեին ու կհայտարարեին, որ դե գիտեք ընդհանրապես ասած
նախագահը հրաժարվել է ստորագրելուց, մենք ստորագրում ենք ուժի մեջ ենք։ Այսինքն դուք կարծում եք այդուհանդերձ 21 օրը կսպասեն, պարոն Չալաբյան, ինչպես պահանջում է սահմանադրությունը։ Կարծում եք Արարատ Միրզոյանը կսպասի 21 օր, նոր կստորագրի։ Ես դա չասեցի, ես չեմ ասում, որ ինքը կսպասի 21 օր, նոր կստորագրի, ընդհանրապես ասած, այս իշխանությունները իրենց գործողություններում բավական անկանխատեսելի են եւ իրենց գործողությունները իրավական տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Իրանք իրավունքը եւ օրենքները պարբերաբար խախտում են։ Դրա համար ձեր հարցին ինձ դժվար է պատասխանել։ Ես ընդհանրապես ասում եմ հետեւյալը, որ 3 սպասում էր, որ դա տեղի կունենա, շատերը արդեն սպասում են, որ դա տեղի կունենա, բայց դա տեղի չունեցավ։ Տեղի չունեցավ ինչ որ պատճառով, թե որ պատճառով ճիշտ ասած չգիտեմ, մենք փորձում ենք առավոտվանից հասկանալ, թե ինչն է, որ կարող է իշխանություններին կանգնեցնել, բայց ինչ որ մի բան գոնե 1 օրով կանգնեցրել է, փաստը դա։ Եվ ես ձեզ ասեմ, ինչու՞ է նաեւ խնդիրը։ Իրականում այս ամեն ինչի մեջ կա նաև երրորդ տարը, որի մասին մենք չխոսեցինք, բայց որը բավական կարևոր է, եւ այս օրերին մենք տեսնում ենք դրա տարբեր դրսևորումներ։ Կա նաև որոշակի Հայաստանի ներսում հակառուսական տրամադրություններ հրահրելու, հակառուսական տրամադրություններ խրախուսելու ինչ-որ մի գործընթաց։ Այս պահին։ Եկել դրա դրսևորումը շատերը որակեցին Նավալնիի հանրային հեռուստաընկերությամբ ելույթի դրվագը։ Այո, օրինակ, բայց դա միակը չի։ Օրինակ, դա միակը չի։ Հիմա տեսեք, ինչու է խնդիրը։ Ռուսաստանի Դաշնությունը բոլոր դեպքերում Հայաստանի ստրատեգիական գործընկերն է եւ առնվազն մեր իշխանությունը դա երբեք չեն ժխտում։ Եվ դա ենթադրում է, որ ստրատեգիական գործընկերը, որի հետ մենք գտնում ենք երկու շատ կարևոր համատեղ ձևաչափերում, գործընկերային, մեկը ԵԱՏՄ-ն է, մյուսը ՀԱՊԿ-ը։ Առնվազն ենթադրում է, որ մենք այդ գործընկերոջ շահերին հակադրվող ակնհայտ քայլեր չենք իրականացնում։ Նաև ենթադրում է, որ այդ գործընկերն էլ մեր շահերին հակադրվող ակնհայտ քայլեր չի իրականացնում։ Երկուստեք դա պետք է լինի, դա հասկանալի է։ Բայց դա առնվազն եւս իր հերթին ենթադրում է այդ գործընկերների միջև անընդհատ տեղի ունեցող երկխոսություն, շահերի համադրում, հնարավոր առաջացող խնդիրների, իսկ դրանք օբյեկտիվորեն են նաև առաջանում, այդ առաջացող խնդիրների լուծումների ճանապարհներ գտնել եւ ընդհանրապես ասած իրար ընդառաջ գնալ այն հարցերում, որում կան այդպիսի խնդիրները, մեկը մի տեղում ազիջում, մեկը մյուս տեղում ազիջում եւ այլն։ Հիմա այս բանը ես չեմ ուզում ասեմ, ով է խնդիրները ավելի շատ ստեղծում։ Ռուսաստանի Դաշնությունն է մեր համար ավելի շատ խնդիրներ ստեղծում, թե մենք ենք իրենց համար ավելի շատ խնդիրներ ստեղծում։ Չեմ ուզում պնդում անում։ Իրականում փոխշակապած գործընթաց է եւ ինչ որ պայծ, գիտեք, դա դառնում է բլոկչեյնի պես մի բան։ Մեկը մի սխալ բան անում, հետո մյուսը դրան հակադարձում է, հետո երկրորդը հակադարձում է եւ այդպես շղթայական ինչ որ մի հատ process-ը սկսում իրար հակադարձելու։ Բայց ես ուզում եմ պնդեմ հետեւյալը, որ մենք հիմա այդ process-ի մեջ ենք։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը իրար պարբերաբար իրար ինչ որ ձևերով կսմթում են, այսպես ասած, որը բնավ մեր շահերից չի բխում, որովհետեւ ընդհանրապես ասած այնպես չի, որ մենք ունենք մեծ քանակությամբ ռազմավարական գործընկերներ, բոլորը ասած մի պատի պես կանգնած են մեր հետևը, մեզ հիմա աջակցում են, որ մի ռազմավարական գործընկերոջ հետ էլ իմիջոց դերևս ամենակարևոր գործընկերոջ հետ մենք կարող ենք հարաբերությունները այս աստիճանի փչացնել։ Սա շատ բացասական գործընթաց է, եւ ես կարծում եմ, որ դատարանի դա ներողություն վերջացնեմ, ես կարծում եմ, որ համանդրական դատարանի հետ տեղի ունեցող գործընթացները եւ մասնավորապես նաեւ հապաղումները գործընթացի նաև հապաղումները, որոնք արտակուստ անբացատրելի են, նաև կապված են այս հարաբերությունների հետ։ Ինձ թվում է այնուամենայնիվ դրսից կան որոշակի հասկանալի չէր ազդեցություններ։ Ամեն դեպքում բաց է, պարոն Չալաբյան, հասկանալի չէր, ինչ կապ ունեն հայ-ռուսական հարաբերությունները համանդրական դատարանի շուրջ ստեղծված այս իրավիճակի հետ։ Ստամբուլյան կոնվենցիան վավերացնելու, Արցախի հարցի հետ կապված խնդիրները հասկացանք, հայ-ռուսական ինչ կապ ունի Ստամբուլյանի հետ։ Շատ բարձ, տեսեք, բացեմ։ Այո։ Տեղի ունենում իրականում ազդեցության տարբեր կենտրոնների մրցակցություն Հայաստանի ներսում ազդեցության համար։ Առնվազն ես 3 կենտրոն կնշեի՝ Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոպական միությունը եւ Միացյալ Նահանգները։ Այո։ Մասնակիորեն դրանց կավելացնի նաեւ Չինաստանը, որը այսպես ասած ոտքի կանգնող հազորացող աշխարհակական կենտրոն է, որը բայց Հայաստանում դեռևս այդքան մեծ ակտիվություն չի դրսևորում, չնայած շնորհակալ որ չի դրսևորում ընդհանրապես։ Ուղղակի նրա ակտիվությունը ալյանսին ենք մենք միանում կրոնական հետ։ Որը իմիջիալուց է շատ վիճելի քայլ է եւ մինչեւ վերջ հասկանալի չի թե մենք ինչ ենք շահում։ Հիմա այդ ազդեցությունների բախման արդյունքում տեղի են ունենում որոշակի նորից եմ ասում մեր աչքերի համար չերևացող, բայց շատ իրական, շատ առարկայական ազդեցություններ
Հայաստանի ներքաղաքական գործընթացների վրա։ Եթե ձեզ թվում է, որ սահմանադրական դատարանի շուրջ տեղի ունեցող գործընթացը դա զուտ ներհայկական խնդիր է, շտապում եմ ձեզ հիասթափեցնել, դա այդպես չի։ Մենք բացահայտ տեսնում ենք, որ Եվրոպական միությունը դրան մասնակցում է, չէ՞, օրինակ Վենետիկյան հանձնաժողովի կողմից տված խորհրդատվական կարծիքով բացահայտ մասնակցում է, բայց իրականում եւ Միացյալ Նահանգները, եւ Եվրոպական միությունը, եւ Ռուսաստանը կուլիսների հետևը եւս մասնակցում են այդ գործընթացին։ Այսինքն, օրինակ ես չասեմ անուններ, բայց այդ գործընթացի առանցքային մարտիկ, դրան մասնակցող առանցքային մարտիկ վերցնում են հեռախոսը, զանգում են համապատասխան աշխարհական կենտրոններում իրանց կոնտակտը իրականացնող անձանց եւ ասում են՝ մի հատ ասեք հայց մի վիճակում մենք ինչ անենք, որտեղ վիճակը իսկապես շատ խճճված է։ Եվ դրա պատճառով է, որ մեկ էլ տեսնում եք, օրինակ նախագահ Արմեն Սարգսյանն ասում է, ես այս օրենքը չեմ ստորագրի։ Շատ զարմանալի բան է, չէ՞, բայց ես կարող եմ ենթադրել նորից ինքն համապատասխան մարդկանց է զանգում ճշտումներ անում։ Նորից եմ ասում, ես չեմ ուզում պնդումներ անել, որովհետև եթե ես պնդում անեմ, ես ձեզ հեռախոսազանգի, ասենք թե ձայնագրությունը պետք է ցույց տամ, բայց ես ենթադրություններ եմ անում, որ այդ կարգի մարդիկ առաջնորդվել օդում կախված լուրերով, պարոն Չալաբյան, ինչպես մոդայիկ է հիմա։ Ես օդում կախված լուրերով չեմ առաջնորդվի։ Ես իրականում այն ինչ որ ասում եմ, իրականում բավական հավաստի գիտեմ, բայց նորից եմ ասում, տվյալ դեպքում համարենք, որ դա ենթադրություն է։ Շատ լավ։ Եվ եթե թող համապատասխան մարդիկ իմ ենթադրությունները ժխտեն, ասեն, որ տենց բան չկա, մենք առաջնորդվում ենք միայն Հայաստանի Հանրապետության սուվերեն շահերով, բայց ես դրանում խիստ կասկածում։ Այսինքն ազդեցությունների կռիվ է գնում, ճիշտ եմ հասկանում, Եվրամիություն, ԱՄՆ, Չինաստան, Ռուսաստան, ազդեցությունների, ով ինչպես կարող է իր ազդեցության տակ պահել երկիրը։ Եվ կա տեսակետ, եւ այդ տեսակետը շատ հաճախ է վերջին ամիսներին հնչում, հատկապես Լավրովի հայտնի հայտարարությունից հետո, երբ որ գաղտնազերծեց թե բանակցությունների սեղանին ինչ է, երբ որ խոսեց, որ պետք չի հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների մասին հիշել միայն այն ժամանակ, երբ ձեռնտու է կողմերից որևէ մեկին, հատկապես դրանից հետո ակտիվ են խոսակցությունները, որ այս իշխանությունները, ովքեր նաև իշխանության են եկել ինչ-ինչ կենտրոնների աջակցությամբ, իրենց գերնպատակն է եւ հիմա պետք է կատարեն այդ առաջադրանքը պոկել Հայաստանին Ռուսաստանից, պոկել այդ ազդեցության դաշտից։ Գիտեք, ես այդպիսի վերսիա չեմ բացառի։ Ես այդպիսի վերսիա չեմ բացառի, իրականում սակայն պետք է հասկանալ, որ որպեսզի դա տեղի ունենա, երկար գործընթաց է պետք է անցնել, որովհետև Հայաստանի բնակչության մեծամասնությունը իրականում շատ սերտ թելերով կապված է Ռուսաստանի Դաշնության հետ։ Ռուսաստանի Դաշնությունը այսօր մեր ամենախոշոր առևտրային գործընկերն է, Ռուսաստանի Դաշնությունը մեր ամենախոշոր ռազմատեխնիկական գործընկերն է, մենք սպառազինությունները Ռուսաստանի Դաշնությունից ենք առնում, եւ Ռուսաստանի Դաշնությունից գալիս է Հայաստան եկող տրանսֆերտի մոտավորապես 85-ից 90% տարբեր տարիների։ Դա դարձնում է օբյեկտիվորեն Ռուսաստանի Դաշնությունը, ել չեմ ասում այ որ Հայաստանի տարածքում կա Ռուսաստանի Դաշնության բավական խոշոր ռազմակայան։ Այդ ամեն ինչը վերում է նրան, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր հետ կապված է շատ ամուր թելերով եւ այդ թելերը խզելը որպես այդպեսին։ Դա շատ դրամատիկ process է։ Այն իշխանությունը, որը փորձելու է այդ թելերը խզել, նա բնականաբար գնալու է շատ մեծ ռիսկերի։ Եվ ճիշտ ասած իմ համար մինչև վերջ հասկանալի չի թե այդ թելերը ինչի համար է պետք խզել, եթե փոխարենը մեզ համապատասխան այլընտրանքներ չի առաջադրվում։ Այսինքն այնպես չի, որ մի ուրիշ երկիր, օրինակ ես ասեմ Եվրոպական միության հետ կապված, այս վերջերս բավական հետաքրքիր քննարկում կար, իրանք հիշում եք, որ ընդունեցին արևելյան գործընկերության հետ կապված զեկույցը։ Այդ զեկույցում բավական մանրամասն անդրադարձներ կան նրան, թե ինչու օրինակ Հայաստանի Հանրապետությունը, բայց ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, ինչու Հայաստանի Հանրապետությունը եւ մասնապես նաեւ Բելարուսը ի վերջո հրաժարվեցին Եվրոպական միության հետ ազատ առևտրի պայմանագիր կնքելուց։ Դա շատ էական հարց էր։ Շատ էական հարց էր, որովհետեւ իրականում կամ մենք Եվրոպական միության հետ պետք է ունենանք ազատ առևտրի պայմանագիր, կամ մենք պետք է մտնենք ԵԱՏՄ մաքսային պայմանագրի մեջ, որովհետեւ երկուսը միասին հնարավոր չի։ Դուք չեք կարող լինել մի ընդհանուր մաքսային տարածքի մեջ, բայց ուրիշ երկրների հետ ունենաք ազատ առևտրի պայմանագիր։ Ազատ առևտրի պայմանագիր, եթե դուք մաքսային տարածքի մեջ եք, կարող ունենալ միայն ամբողջ մաքսային տարածք։ Եվ Հայաստանի արժեվ այդ ընտրություններ կանգնած։ Հիմա դուք հիշում եք այդ ընտրությունը ինչպես տեղի ունեցավ 2013 թվականին, եւ դա պատճառներ ուներ։ Այսինքն բոլոր տնտեսական հաշվարկները ցույց տվեցին, որ այնուամենայնիվ
Մեր համար Ռուսաստանի Դաշնությունը համենայն դեպս պատմական այս փուլում ավելի բարենպաստ շուկա է, քան թե Եվրոպական միությունը, որտեղ մենք ճիշտ ասած ընդամենը պղնձի խտանյութ ենք հիմնականում վաճառում։ Եվ այդ բոլոր հաշվարկները բերեցին նրան, որ ավելի լավ է մենք գնանք մաքսային միության ճանապարհով։ Հիմա ես չեմ բացառում, որ ինչ-որ ժամանակ հետո պետք լինի այդ ամբողջի տրամաբանությունը վերանայել, ասել, գիտեք ինչ, սա այդքան էլ ճիշտ չէր մեր համար, Ռուսաստանի Դաշնությունը այդքան էլ լավ շուկա չի, դեռ տնտեսական աճ չկա, բան եւ այլն։ Ես չեմ բացառում, բայց իրականում այս ընթացքում անցած ժամանակը ցույց տվեց, որ այդ որոշումը տնտեսական իմաստով ճիշտ էր եւ ամենայն դեպս անցած 3 տարիների ընթացքում Հայաստանը ուներ եւ տնտեսական բարձր աճ, եւ Ռուսաստանից ներդրումներ, եւ Ռուսաստանի հետ առևտրի եւ նաեւ туриզմի եւ այլն բավական ակտիվ զարգացում։ Հիմա հարց առաջանում, այ փաստա եւ հարց առաջանում, ինչի համար է դա պետք խզել։ Ինչի համար է պետք խզել։ Մեր այլընտրանքը ո՞րն է։ Թող մարդիկ ներկայացնեն հստակ։ Այլընտրանքի խնդիրը չի, պարոն Չալաբյան, իշխանությունների ձևավորման առաջին օրվանից հնչել է այդ մտահոգությունը, որ մարդիկ եկել են, որ կտրեն Հայաստանին Ռուսաստանից, փոխեն մեր արտաքին քաղաքականության վեկտորները, որովհետև մենք գիտենք, որ օբյեկտներն են աջակցել այս իշխանություններին։ Մենք տեսնում ենք, թե իշխանության մեջ ովքեր են, ինչ մարդիկ են, ինչ կենսագրությունով, ինչ տարբեր արևմտյան ՀԿ-ներում աշխատած եւ շարունակում են համագործակցել այդ ՀԿ-ների հետ, տվեք ասել։ Եկեք երկու մասի բաժանենք։ Ակնհայտ է, որ այս իշխանության մեջ կա ինչ-որ մի հատ թեւ, որը իր ամբողջ կենսագրությամբ ստացել է արևմուտքում գործող որոշակի հիմնադրամների ֆինանսավորում եւ ընդհանրապես ասած կյանքում միայն դրանով է կայացել եւ իրանց այսպես ասած կենսագրական մեջ ուրիշ ոչ մի կետ չկա։ Դա ակնհայտ է։ Դարձել է հենց ազդեցության գործակալ նաեւ, պարոն Չալաբյան։ Գուցե չեմ բացառում։ Բայց կա բացի այդ անձերի այսպես ասած ցանկություններից, իրանց տրամադրություններից, ճաշակներից եւ այլն, կա նաեւ օբյեկտիվ իրականություն։ Օբյեկտիվ իրականությունը հետևյալն է, որ Ռուսաստանի հետ, Ռուսաստանի Դաշնության հետ մենք ունենք այսօր բավական ակտիվ եւ արագ զարգացող, նույն ինչեւ համավարակ իհարկե, արագ զարգացող տնտեսական հարաբերություններ։ Հիշեք, անցյալ տարի ամենամեծ թեման Հայաստանում դա տնտեսական։ Դա ավտոմեքենաները արևմուտքից բերելներ, Հայաստանում մաքսազերծելներ, Ռուսաստանում վաճառել, դրա վրա մարդիկ հսկայական գումարներ աշխատեցին։ Հիմա այս տարի թեման վերջացել է, բայց դա ցույց է տալի եւս դեպքերից մեկը, որ ասենք Ռուսաստանի հետ մեր բաց սահմանը, բաց տնտեսական սահմանը, որպես այդպեսին, դա բավական շահավետ բան է։ Հիմա եթե դուք դա փակում եք, դուք պետք է ասեք, իսկ տեղը ինչ եք առաջարկում, որովհետեւ եթե դուք տեղը ոչ մի բան չառաջարկեք, բնակչության կենսամակարդակը կընկնի, հասկանում եք, որովհետեւ ներդրումներ չեն գա, առևտուրը կդադարի կամ կպակասի, տրանսֆերները կպակասեն, բա մարդկանց ինչով ենք այդ դեպքում կերակրելու։ Խոստումներով մենակ չեմ ուզում վատ բան ասել, բայց գուցե հետաքրքիր չէ։ Եթե ամփոփելու լինենք, պարոն Չալաբյան, եւ նաեւ կուզեմ անդրադառնալ, ինչու Փաշինյանը չգնաց Մոսկվա այդուհանդերձ զորահանդեսին մասնակցելու։ Դա լարված հարաբերությունների համատեքստում կարող ենք դիտարկել։ Գիտեք, կան պատճառներ եւ կան պատրվակներ։ Պատրվակը շատ պարզ է, իհարկե չի բարձրաձայնվում, բայց տեղյակ ենք դրանից։ Պատրվակը նրան է, որ եթե դուք հիշում եք, Փաշինյանը հայտարարեց, որ ինքը եւ ընտանիքը կորոնավիրուսով են վարակված, հետո մեկ շաբաթ հետո հրաշքով կազդուկեց։ Որը շատ զարմանալի բան է, որովհետեւ ընդհանրապես ասած, տենց միջին վիճակագրական մարդիկ մոտ 1 ամիս են մեկ ամիսա պահանջվում, որպեսզի այս հիվանդությունից ապաքինվեն։ Շատ տարօրինակ էր։ Բայց խնդիրն էր, որ իր այսպես կոչված այդ հրաշագործ կազդրումից հետո պետք է անցնել առնվազն 2 շաբաթ, հա, որպեսզի այսպես ասած դա այն ժամկետն է մեկուսացման, որից հետո մարդը կարող է սկսել շփվել ուրիշների հետ առանց վարակի վտանգ առաջացնելու։ Եվ մեր ունեցած տեղեկություններով Ռուսաստանի Դաշնության իշխանությունները խնդրել են, որ ինքը համապատասխան թեստավորում անցնի երկրում մուտք գործելուց, հաշվի առնելով, որ մուտք գործելուց հետո նա պետք է շփվի այդ երկրի եւ իմիջած բարեկամ երկրների բարձրագույն ղեկավարության հետ։ Դուք տեսել եք այդ շքերթի պատկերները, բան այնտեղ մարդիկ իրար հետ կանգնած են եւ այլն։ Ասում են, որ նորից եմ ասում, դա ընդհանրապես այստեղ չճշտված լուրեր են, որ նա պարզապես հրաժարվել է այդ թեստավորումը անցնելուց, դժվար եմ ասել ինչ պատճառներով, պարզապես հրաժարվել է այդ թեստավորումը անցնելուց։ Բայց դա ինձ թվում է ընդհանրապես պատրվակ է։ Իրական պատճառն է, որ այո, իրականում հարաբերությունները բավական լարված են եւ Ռուսաստանի Դաշնության կողմից դա որոշակի այսպես ասած ժեստ է եղել անբերացականության։ Դա մեր երկրի համար լավ չի, ճիշտ ասած, կուզենայի, որ մեր երկիրը ներկայացներ երկրի գլխավոր պաշտոնյան, եթե ենթադրենք վարչապետը չէր գալի, գոնե նախագահը գար,
որովհետև ընդհանրապես ասած մեր սահմանադրությամբ նախագահն է երկրի գլուխը, բայց ստացվեց, որ մենք երկիրը ներկայացրեցինք պաշտպանության նախարարի մակարդակով։ Սահմանադրական դատանի շուրջ ընթացող պրոցեսների ընթացքում թե մենք տեսանք, թե ինչպիսի երկրի գլուխ ունենք իդեմս Արմեն Սարգսյանի։ Եթե ամփոփելու լինենք, պարոն Չալաբյան, ես ձեզ ճիշտ հասկացա, որ սահմանադրական դատարան Արցախի հարց, հայ-ռուսական հարաբերություններ, իրար հետ կապված թեմաներ են, եթե ճիշտ եմ հասկացել, ամփոփենք եւ այս պայմաններում ինչ պետք է անի քաղաքական դաշտը, քաղաքական գործիչները, կուսակցությունները, ընդդիմադիրները, կլինի խորհրդարանական, կլինի արտախորհրդանական, ինչ պետք է արվի այս պայմաններում, եթե հույս չկա այլևս իշխանություններից կամ գոնե հույս կա իշխանության առողջ հատվածից։ Խնդրեմ։ Գիտեք, մենք արդեն մոտավորապես 1 ամիս է այս խորացող ճգնաժամի պայմաններում անընդհատ նույն թեզն ենք առաջ քաշում, որ գործող իշխանությունները ոչ միայն երկիրը մտցրել են ճգնաժամի մեջ, որը արդեն բոլորի համար ակնհայտ է։ Իրանք փորձում են անընդհատ արդարանալ, անընդհատ ինչ-որ դիմակներ բաժանելու միջոցով եւ այլն, այնպես ինչ-որ բաներ, սեփական արդարացումներ փնտրել եւ փորձել ժողովրդին մեղադրել իրենց ձախողումների մեջ։ Բայց ակնհայտ է, որ այս ճգնաժամը միայն խորանում է եւ ավելի վտանգավոր տարրեր է սկսում իր մեջ ձեռք բերել։ Եվ իրականում համավարական ճգնաժամը արդեն վերածվել է սոցիալ-տնտեսական ճգնաժամի, իսկ սոցիալ-տնտեսական ճգնաժամը կարող է վերածվել անվտանգային շատ լուրջ մարտահրավերների եւ սպառնալիքների մեր համար։ Դրա մասին մենք փաստացի ձեզ հետ խոսեցինք արդեն։ Մենք կարծում ենք, որ այս իրավիճակում լուծումը պետք է լինի անում, որ երկրի բոլոր առողջ քաղաքական ուժերը, ես քեզ չեմ բացառում, որ իմ քալի ներսում են ինչ-որ մի առողջ հատված լինի, չնայած ես ոնց փորձում եմ ամեն կողմից նայել, ես այդ առողջ հատվածը չեմ գտնում իմ քալի մեջ, բայց չեմ բացառում, որ ինչ-որ մարդիկ զուտ ինքնապահպանման բնազդից ելնելով հասկանան, որ այս փակուղին ի վերջո իրանց քաղաքական կարիերան, իրանց ապագան է վտանգի տակ դնելու։ Ինչ-որ բայից սկսած այդ բոլոր ուժերը միավորվեն, համատեղ պատասխանատվություն ստանձնեն երկիրը ճգնաժամից դուրս բերելու համար, համատեղ ստեղծեն ազգային համաձայնության կառավարություն, որը պետք է աշխատի ընդամենը մի քանի ամիս երկիրը ճգնաժամից դուրս բերելու եւ նոր ընտրություններ կազմակերպելու համար, որովհետեւ ամենամեծ խնդիրը, որ ես տեսնում եմ այս իրավիճակում, նաեւ հետեւելն է, այս իշխանությունները, որոնք 1.5 տարի առաջ շռնդալից հաղթանակով եկան իշխանության այս ուժը, նա կորցրել է իր վստահության ոչ ամբողջ, բայց պաշարի մեծ մասը։ Նա ցույց է տվել, որ իր խոստումների մեծ մասը կամ կեղծ էին, կամ եթե կեղծ չէին, բայց առնվազն ինքը ընդունակ չի դրանք իրականացնել։ Նա ցույց է տվել, որ այս ընթացքում իր գործողությունները միայն բարդացրել են Հայաստանի միջազգային վիճակը։ Նա ցույց է տվել, որ Արցախի հարցում նա այսպես ասած սկսել է նոր կետից, այդ նոր կետը մեզ հետաքրքրել առնվազն 10 տարի։ Եվ այլն, ես այս ցանկը կարող եմ շարունակել։ Մենք անցել ամիս 300-ից ավել զոհ ենք ունեցել համավարակից։ 300-ից ավել զոհ եւ ընդ որում համավարակը չի նահանջում։ Եթե ամբողջ աշխարհում համավարակը սկսել է նահանջել, մեր մոտ ոչ միայն չի նահանջում, շարունակում է վարակի տեմպերը աճել։ Ուստի մենք այն վիճակում ենք գտնվում, որ եղած գործող քաղաքական իշխանությունը ի վերջո պետք է ընդունի, որ նա տապալվել է, որ նա ձախողվել է եւ համառել է փորձել միայնակ կառավարել երկիրը։ Մենակ ավելի մեծ կորուստների կառավարել։ Պետք է փորձել պատասխանատվությունը կիսել մյուս առողջ ուժերի հետ, որոնք պատրաստ կլինեն իմիջիայց ծանր վիճակում իրենց վրա պատասխանատվություն ստանձնել։ Դա բացարձակ նվեր չի այս պայմաններում։ Բայց միասնական ուժերով մեր երկիրը դուրս բերենք ճգնաժամից։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մենք կապ էինք հաստատել Մոսկվա, զրուցում էինք ազգային օրակարգ կուսակցության համահիմնադիր Ավետիք Չալաբյանի հետ։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։